Կոլումների համակարգը։ Ես այն հետ կա, որ այս սահմանադրությամբ այն իրավիճակը քաղաքական հաստատվել է մինչ օրս, ուղղակի օրենքի ուժ է ստանալու։ Չեմ կարծում ձևը կը պետականի լիազորություն ձև դերաբաշխում, բան այդ ամեն ուղղակի այս սահմանադրությամբ նոր Դրա մեջ կա ճշմարտության հատիկ, բայց ամբողջությամբ չեմ կարող կիսել, որովհետև այնուամենայնիվ համակարգ է փոխվում եւ ասեմ մի բան, որը կուզենամ ընդգծել իմ համոզմամբ, իմ կարծիքով կամ իմ կանխատեսմամբ, այո, հանրապետական կուսակցությունը կստանա բավական լուրջ լծակներ իշխանության, նոր համանդրությամբ նոր կերպով կստանա, բայց կարծում եմ, որ ինչ որ պահի նոր համակարգում դա հնարավոր չի լինի պահպանվել, որովհետև նոր համակարգում այնուամենայնիվ պիտի հասկանանք, որքան էլ իշխանությունը ցանկանա շարունակել նոր համակարգում պահպանել լծակները իր ձեռքում, նոր համակարգի բնույթը եւ էությունը խորքում այնպիսին է, որ ինչ որ պահի բավական լուրջ հնարավորություններ կլինեն փոփոխությունների։ Եվ դա քննադատողներն ասում որ չկայացած քաղաքական համակարգում գնալ խորհրդանական, հա, այս նոր մոդելին նշանակում է, որ կարող են ժամանակ առ ժամանակ կրախտի առաջկաններ եւ անգամ երկրի համար պայթյունավտանգ իրավիճակներ։ Դե ի՞նչ, ես կարծում եմ, որ եթե ուժերը կամ հասարակության մի զգալի հատված չի ընդունում իշխանությանը, ես կարծում եմ, որ չի կարելի որոշ քայլեր, որոնք իշխանությունը անում է սեփական իշխանությունը ձգելու համար, սակայն որոնք նրան հնարավորություն են տալիս սխալվելու եւ կորցնելու իշխանությունը, պետք չի դրանք անպայմանորեն դատապարտել, որովհետեւ միայն իշխանությունն է դա անում։ Պետք է հասկանալ, որ որևէ դեմոկրատական երկիր աշխարհում չկա լուրջ իրական դեմոկրատիա, որտեղ պարլամենտական համակարգ չէ։ Դուք ճիշտ ասացիք, լուրջ կայացած քաղաքական, այսինքն մենք այսպես փոչից ենք եկել, չկայացած այդ համակարգ ունենալով մենք ասում ենք, այսա մենք կարող ենք։ Հիմա եթե մենք չկայացած համակարգ ենք եւ չենք կայանում եւ չենք կայանալու, ի՞նչ անենք, ուրիշ մի բան չփորձենք, որը հնարավոր է շանս տա կայանալու, հնարավոր է ինչ որ պահի շանս տա։ Պատերազմական երկրի համար սա վտանգավոր չի։ Ոչ, ոչ, պատերազմական երկրի համար իմ խորին համոզմամբ շատ վտանգավոր է ճահճացված, միահեծան, միակենտրոն եւ ոչ մի փոփոխությունների 25 տարի չբերող համակարգը։ Այսինքն ես ինքս համանդրության Մենք հաստատում ենք այդ նույն համակարգը ստեղծող մարդիկ, որ շարունակեն եւս 8 տարի։ Իրենք առանց դա էլ շարունակելու են, ես կարծում եմ դուք դրանում չեք կասկածում, բայց գոնե նոր համակարգում հնարավորություն կլինի որոշակի սայթաքումներ անելու։ Չէ, դե ՀՀՇ-ին չեք կարող համատել հանրապետականի հետ։ Այդ արտահայտությունների մեջ ասում եմ Այո, բայց ՀՀՇ-ն բավական կարճ իշխանության մնաց, իսկ հանրապետականը ես կարծում եմ, որ բավական երկար մնաց իշխանության։ Իսկ հետո բավական երկար մնալու է, թե հետո պետք է հասկանանք, որ հիմա Վազգեն Սարգսյաններ եւ Կարեն Դեմիրճյաններ չկան, որոնք կարող են իրականում նախ Վազգեն Սարգսյանը, որոնք կարող են ներսից իշխանափոխություն անել։ Այսինքն կարծում եմ, որ որևէ մեկը այստեղ նստածներից չի կասկածում, որ եթե մնա նախագահական համակարգի շարունակ։ Մենք ավելի ճահճային չենք անում, մենք գոնե վերցնում ենք ձևով մի համակարգ, որը հնարավորություն տալիս է փոփոխություններ անելու։ Ես անկեղծ ասեմ, իմ անձնական կարծիքը նոր նախագծի մասին այնքան էլ դրական չի։ Ես կարծում եմ, որ պարլամենտական իսկական հանրապետություն այնպիսին չէ, ինչպիսին որ առաջարկվում է նոր նախագծով, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ որպես համակարգ, պարլամենտական խորհրդարանական համակարգը միակ համակարգն է, որը գոնե անգամ այս վատ տարբերակով հնարավորություն է տալիս հուսալու փոփոխությունների, նախագահականը դա չի տալիս։ Այս թեմայի հետ կապված եւ ամփոփենք, եթե չկա հարցեր, նախագահը հայտարարել է, որ չեմ լինելու վարչապետի Վազգային ժողովի նախագահ, այսինքն միայն քուսակցության լիդեր, արդյոք այդ տարբերակը աշխատող տարբերակ է եւ 6 աշուն լծակները չունենալու։ Իհարկե, հաստատ կաշխատի։ Մի 6 ամիս միջև կարծում եմ գուցե 1 տարի, գուցե 2 տարի, դրանից հետո հնարավոր է փոփոխություն, հնարավոր է, որ մարդիկ, որոնք կհայտնվեն գործադիր իշխանության պաշտոնական լծակներում, կխնդրեն, կարող են խնդրել իրենք ավելի ռեալ իշխանություն ունենան, եւ այդ խնդրանքը կարող է բավական տհաճ խնդրանքի վերածվել տեսականորեն։ Բայց դա մենք արդեն զբաղվում ենք գուշակություններով, որը կարծում եմ շատ ռեալ է, ինչի՞ մենք մոռացել ենք ազդողի խնդրելու հասկացությունը, հիմա կարող են ներ ԳՄ-ի խնդրելու
բանը, կարող է լինել ազգային ժողովի խնդրելու, այս խնդրելու պրոցեսը աշխատում է Հայաստանում, մարդիկ չեն ուզում, բայց խնդրում են։ Համաձայն եմ։